Ողջույն բոլորին։ Այս տեսանյութում օրվա խորհուրդն է ապրիլի 22-ի համար։ Բոլոր կենդանակերպի օրվա ժամերը կլինեն այս տեսանյութում։ Օրը շաբաթ է, Ուրանի և Սատուրնի օրն է։ Ուրանը հանկարծակի մոլորակ է և վեճերի, բունտերի մոլորակ։ Կարող է նաև փոխվել ձեր հայացքները, հարաբերությունները երեխաների հետ։ Ոմանք կարող են գտնել, հասկանալ, թե ինչ տաղաններ ունեն և կփորձեք դրանք անել։ Դա նաև կարող է վերաբերվել ձեր երեխաներին, ովքեր տաղանդավոր են, կարող են հաջողություններ բերել ձեզ։ Կմտածեք ձեր առողջության մասին, փոփոխությունների մասին, կարող եք դիմել բժշկի կամ պատասխան ստանաք ձեր բժշկից։ Ոմանք կարող են դառնալ հորաքույր, քեռի, մորաքույր։ Այն, ինչ պետք է այսօր կատարվի, միևնույն է, դա կատարվելու է, ցանկանաք դուք դա թե ոչ։ Ովքեր դժվար հարաբերություններ ունեին կամ կարմայական, ապա այսօր կամ կհաշտվեք այդ ամենի հետ, կամ կբաժանվեք, կհեռանաք։ Կարող եք ստանալ պետական հիմնարկություններից որևէ նորույթ, նամակ կամ փաստաթուղթ։ Ոմանք էլ կստանան փաստաթուղթ կապված թոշակի ալիմենտի հետ։ Ձեզ կօգնի ձեր հավատարիմ անձնավորություն, ձեր հարազատներից, բարեկամներից որևիցե մեկը։ Օրվա ընթացքում հնարավոր են գործարքները դժվարությամբ ընթանալ, իրար լավ չկարողանաք հասկանալ։ Այդ օրն ավելի լավ է քննություն չհանձնեք կամ չխոսեք ձեր տնօրենի ղեկավարի հետ, քանի որ իրար չեք հասկանա։ Նաև ուշադիր եղեք աշխատանքում, թղթաբանության մեջ, քանի որ կարող է դուք ճիշտ եք, բայց ձեր գլխին ցանկանան սարքել որևէ բան։ Դուք կարող է հանկարծակի որոշում կայացնեք, անսպասելի նաև վարքագիծ դրսևորեք։ Այդ ամենը կարող է կապված լինել և բաժանման, և աշխատանքից ազատման հետ, նաև խանութում, ցանկացած վայրում։ Եթե հարցը կապված է աշխատանքի հետ, ապա կփորձեն ձեզ պահել, նաև անձնական կյանքում։ Նոր մտքեր կարող են փոխանակել, միգուցե նաև զղջակ, որ բաժանվում եք, կամ հեռանում աշխատանքից, կամ մեկ այլ հարցերում։ Միգուցե ցանկանում եք սկսել նորովի, կամ իրենք ձեզ համոզեն, որ սխալ ես անում և պետք է սկսենք նորովի կամ նորովի հարաբերությունները և նոր աշխատանքում, նոր էտապով, նոր ձևով։ Մի խոսքով ձեզ կհամոզեն այդ հարցում։ Եթե աշխատավայրում ձեզ ինչ-որ խնդիրներ կառաջացնեն, ապա հավաքեք բոլոր ապացույցները, որոնք կապված կլինեն այդ հարցի հետ։ Հարկ կլինի որևէ փաստաթղթեր փնտրել նաև արխիվներում։ Միգուցե խնդիրներ են սարքում թոշակը տալու համար և պետք է արխիվից հին թղթեր հանեք։ Դիմեք որևէ մեկին, որպեսզի ձեզ օգնեն ցանկացած հարցում, եթե անգամ կապված է ձեր անձնական հարցերի հետ։ Հաջողության հասնելու համար պետք է միասնական լինեք, սիրով, շրջապատված։ Արդյունք կստանաք միայն համախմբված լինելով, ընտանիքի, սիրով, երեխաների հետ։ Ոմանք կցանկանան երեխա ունենալ, նաև լուսնային օրացույցը նայեք, որպեսզի իմանաք այսօրվա բեղնավորված երեխաները ինչպիսին կծնվեն։ Այնինչ կցանկանաք այսօր կկատարվի։ Ում ծննդյան օրն է այսօր, ապա հիանալի օր է, ցանկացեք այն, ինչ շատ էիք ուզում, և դա կկատարվի անպայման։ Առողջության հետ կապված ամեն ինչ կարգին է, միայն եթե կցանկանաք ևս մեկ անգամ անցնել որևէ հետազոտություն, ապա պետք է փնտրեք մեկ այլ մասնագետ, եթե իհարկե ձեզ չգոհացնի այս մյուսի պատասխանը։ Ուշադիր եղեք ձեր երեխաներին, որպեսզի չհիվանդանան, նաև դուք ինքներդ։ Եվ ուշադիր եղեք տրավմաների նկատմամբ, կարող է որևէ տեղ բախվեք, նաև ձեր երեխաները բախվեն։ Ոմանք էլ կարող է երեխաներ ունենան, և փնտրեք ձեր բժշկին, որպեսզի տեղում լինի ինքնընդունի ծննդաբերությունը։ Ովքեր էլ ցանկանում էին բուժվել երեխա ունենալու համար, ապա այդ օրը կարող է սկսեք փնտրել լավագույն բժիշկներին։ Ոմանք կհասկանան, կգտնեն պատճառները, թե ինչն է ձեզ խանգարում որևէ հարցում, կամ ով է ձեզ խանգարում այս կամ այն գործողությունները կատարելու համար։ Ոմանք էլ սպասում են, որպեսզի ստանան որևէ փաստաթուղթ, նամակ, որպեսզի իրականացնեն իրենց գործունեությունը։ Եթե ցանկանում եք գնալ ճանապարհ, միգուցե վախենում եք սկսել կամ շարժվել ճանապարհը գնալու համար, բայց
Ձեր մտքում մտածում եք դեռ գնալու մասին։ Միգուցե խանգարում էին, օրինակ, որ հիվանդ եք, կամ եթե պետք է որևէ մեկի հետ հանդիպեք, վախենում եք այդ հանդիպումից, կամ այն, ինչ կլսեք այդ հանդիպման ժամանակ։ Իսկ եթե հանդիպում ունեք առհասարակ ինչ-որ մարդկանց հետ, ապա այն կանցնի հիանալի։ Նաև եթե պատրաստվում էիք որևէ մարդկանց օգնել, դա էլ հիանալի կանցնի։ Ոմանք սպասում են որոշ փաստաթղթերի։ Աշխատանքի հետ կապված, ֆինանսական հարցերի հետ կապված, կարող է այդ փաստաթուղթը ձեզ որևէ բանից ազատի, կավարտվի նաև ձեր ինչ-որ մի գլխացավանք։ Ոմանք նոր աշխատանքի կընդունվեն կամ նոր գործ կսկսեք, չնայած չի կարելի այս ընթացքում նոր գործեր սկսել։ Ուշադիր եղեք ձեր հարկայինի հետ կապված փաստաթղթերին, կարող են ստուգումներ լինել, կամ ձեր հաշվահամարներին ուշադիր եղեք։ Կարող եք սկսել հավաքել աշխատանքային գրքույկը, այսինքն այս ու այն կողմ գնաք, որպեսզի լրացնեն, թոշակի կամ որևէ նոր աշխատանքի ընդունվելու համար։ Ոմանք կարող են գնումներ կատարել իրենց երեխաների համար։ Նաև կարող է որևէ հարցեր պետք է լուծեք գումարային ձեր երեխաների հետ կապված, որևէ վճարներ տակ կամ մեկ այլ բան։ Կարող եք նաև սիրահարվել, նաև ռոմանտիկ երեկո անցկացնել։ Գումարը տալու համար, եթե ուզում եք տակ պարտքով, ապա լավ մտածեք, քանի որ հետո այդ ամենը կմնա ձեզ վրա։ Այդ հարցին լուծում միայն դուք կտաք։ Իսկ պարտքով գումար կրկին լավ մտածեք, նոր վերցրեք։ Եթե հարկավոր է, ապա կարող եք վերցնել, բայց ոչ շատ մեծ գումարներ։ Վարկեր հարկավոր չէ վերցնել, հետո կդժվարանաք վերադարձնել։ Ովքեր պարտքեր ունեին, կմտածեք, թե ինչպես դրանք վերցնել։ Դեռ ելքը չեք գտնում։ Իսկ ոմանց պարտքերը, նաև որ դուք տաք ձեր պարտքերը իհարկե, իսկ ոմանց պարտքերը կարող են չեղյալ լինել, կարող են բանկերը փակվել կամ ձեզ հայտարարեն սնանք և չվճարեք ոչ ոքին գումար, կամ կարող է որևէ պայմանագիր կնքեք, օրինակ տոկոսով էիք վերցրել, տոկոսները հանեն, մնա միայն ամբողջ գումարը, դա էլ քիչ-քիչ վերադարձնեք, և նման այլ պայմանավորվածություններ։ Ներդրումների համար լավ մտածեք, լավ ստուգեք, հետո նոր քայլ արեք։ Եվ այդ օրը կհաղթահարեք ձեր ցանկացած վախերը, կապված գումարի առողջության և ներքին վախերը իհարկե, դրանք էլ կանհայտանա, եթե մտածեք հենց տվյալ օրվա մասին միայն։ Իսկ հիմա օրվա կարևոր ժամերն են բոլոր կենդանակերպի նշանների համար։ Հարգելի խոյեր, ձեզ համար բարենպաստ ժամն է 11-ից մինչև 12-ը առավոտյան, և կարող եք գրել վարդագույն երանգը։ Հարգելի ցուլեր, ձեզ համար բարենպաստ ժամերն են 16:00-ից մինչև 18:00, և կարող եք գրել կանաչ երանգը։ Հարգելի եկվորյակներ, 17:00-ից մինչև 19:00 համարվում է ձեզ համար հաջողակ ժամանակ, կյանքում ինչ-որ մեծ բան իրականացնելու համար, և կարող եք գրել մուգ կարմիր երանգը։ Հարգելի խեցգետիններ, խուսափեք որևէ կարևոր որոշումներ կայացնել ժամը 15:15-ից մինչև 16:15։ Իսկ երանգ գոյություն չունի, կարող եք շփվել որևէ ընկերոջ հետ, որպեսզի ձեր տրամադրությունը բարձրանա և վերանա անհանգստությունը։ Հարգելի առյուծներ, ձեզ համար բարենպաստ ժամն է 20:00-ից մինչև 22:00, և կարող եք գրել կապույտ երանգ։ Հարգելի կույսեր, ժամը 16:00-ից մինչև 17:00 ընկած ժամանակահատվածը ձեզ համար ամենահաջողն է նոր կամ կարևոր գործ սկսելու համար, և կարող եք գրել մոխրագույն երանգը։ Հարգելի կշարքնեք, խուսափեք որևէ կարևոր բան անելուց մինչև ժամը 14:00, և կարող եք գրել կրեմագույն երանգը։ Հարգելի կարիչներ, ժամը 15:00-ից մինչև 16:00 բարենպաստ ժամանակ է ձեզ համար կյանքում նոր պարտականություններ ստանձնելու համար, և կարող եք կրել նարնջագույն երանգը։ Հարգելի աղեղնավորներ, 15:00-ից մինչև 17:00 ընկած ժամանակահատվածում լավ ժամանակ է կարևոր գործեր սկսելու համար, և կարող եք կրել վարդագույն երանգը։ Հարգելի աջակցություններ, ձեզ համար բարենպաստ ժամը 19:00-ից մինչև 21:00 է, և կարող եք կրել դեղին երանգը։ Հարգելի ջրհոսներ, ձեզ համար բարենպաստ ժամանակը դա 13:40-ից մինչև 14:00
55 րոպեն է, և խուսափեք կանաչ երանգ կրելուց։ Հարգելի ձկներ, առավելագույն արդյունք ստանալու համար կարող եք պլանավորել ձեր որևէ գործունեություն ժամը 14:00-ից մինչև 16:30 րոպեն, և կարող եք կրել կանաչ երանգը։ Այս քանը սիրելիներ, ձեզ մաղթում եմ խաղաղ օր։